Ակնկալում եմ հարցից պատասխանը անձամբ ձեզնից։ Մի քանի օր առաջ Շենգավիթ վարչական շրջանում, Թաղապետարանում, Հակակոռուպցիոն կոմիտեի տարած հայտարարությունից հետո Շենգավիթի Թաղապետարանի առևտրի և գովազդի բաժնի աշխատակիցները մասսայաբար ազատվել են աշխատանքից ստիպողաբար։ Ինձ դիմել են նման աշխատակիցներ և ասել են, որ մի քանիսը հրաժարվել են, մի քանիսը դատական հայցեր են ներկայացնելու և այնտեղ կային աշխատակիցներ, որոնք շատ բարեխիղճ են, երիտասարդներ և կային 32 տարի փորձ ունեցող աշխատակիցներ։ Կխնդրեմ անձամբ պատասխանել ձեր հովանու տակ, ձեր չինովնիկները, ձեր ենթակայության տակ գործող Թաղապետարանում ինչ է կատարվում։ Պարոն Մկրտչյան, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, ճիշտն ասած, անգամ չեմ պատկերացնում, թե ով կարող է պարոն Ստեփանյանին որևիցե հարցով դիմել Թաղապետարանից ու ասել, որ բողոքել է իր helնելուց։ Ես չեմ կարծում, որ նման աշխատակից կա, անկեղծ, եթե կա, մենք պարոն Ստեփանյանի հետ կքննարկենք ու կասեմ նաև, թե ինչն է խնդիրը։ Այն գործերով, որոնք որ անցնում են մեր նախկին աշխատակիցները, շատ հրապարակվեց և լրատվամիջոցները քննարկեցին նաև այնպես կամ ներկայացրեցին այնպես, իբրև թե այս պահին աշխատողներ են, բայց դա իրականությանը չէր համապատասխանում, նախկին աշխատողներ են, ովքեր տարբեր պատճառներով, վատ աշխատելու պատճառով աշխատանքից ազատվել էին, իսկ այս աշխատակիցները, ովքեր որ ազատվել են, խնդիր է առաջացել վատ վերահսկողության, ովքեր որ տարածքում վատ են վերահսկել և իհարկե ունեցանք այն դեպքը շաբաթներ առաջ մեկ աշխատակից ձերբակալվեց, ցավով եմ նշում, բայց նաև դա վատ վերահսկողության արդյունքն էր, որովհետև այն աշխատակիցները, ովքեր որ պետք է պատշաճ կերպով աշխատեին իրենց տարածքում և ճիշտ վերահսկողություն իրականացնեին, ենթադրում եմ թերացել են, այդտեղ խնդիր կար։ Դա է նաև եղել պատճառը, որ աշխատակիցները ազատման դիմում են գրել։ Իսկ աշխատակցի հետ կապված թե բազմաթիվ աշխատակիցներ կա, խնդրեմ նույն ձևով, եթե դիմել են, կարող է պարոն Ստեփանյանը հրապարակել անունները, թեպետ նորից եմ ասում, որ չեմ տեսել մի աշխատակից, որ որևիցե դժգոհություն անի։ Ասեմ ավելին, գիտեք աշխատակիցները, ովքեր որ դուրս են եկել, դիմում են ներկայացրել, ամենահետաքրքիր բառն եմ ասում, ուղիղ աշխատակիցների կողմից հնչեցրած։ Մենք բանը, որ մենք լինեինք ղեկավարը, մենք կարող է սաղին հանեինք, բայց մենք սաղին չենք հանել, էլի, իրականում մի քիչ այլ ձև է իրականությունը, բոլորին չենք հանել, ուղղակի արտահայտել ենք մեր դժգոհությունը, որ խնդիրներ են տեղի ունեցել վարչական շենքում։ Այդքան բան, վերահսկողության մասով բացառապես, շնորհակալ եմ։ Արձագանք։ Այդ աշխատակիցներից մեկը, որը 32 տարի ստաժ ունի, փորձառություն ունի և պատշաճ է ներկայացել Թաղապետարանում իր աշխատանքին, խնդրեց ինձ փոխանցեմ պարոն Շավարժ Գրիգորյանին, որ ինքը դիմումով ներկայացրել է այս ամեն ինչը, որ իրեն 3 անգամ պետք է նախազգուշացնեին, թե ինչ սխալներ է թույլ տվել։ Պարոն Շավարժ Գրիգորյան, խնդրում եմ, ես ձեզ կներկայացնեմ այդ աշխատակցի անուն-ազգանունը, ասեց, որ հետևողական լինեք և կային այլ քաղաքացիներ, այլ աշխատակիցներ, որոնք դատական հայցով են ներկայացնելու իրենց ոչ պատշաճ ազատման այդ խնդիրը։ Եվ երկրորդը, պարոն Ավինյան, կներեք էլի մեկ վայրկյան, պարոն Ստեփանյան, էլի կներեք, պարոն Ստեփանյան ավարտեք։ Պարոն Ավինյան, 1 տարի առաջ ես հարց բարձրացրեցի, որ ներքին Շենգավիթ փողոցները խրամատներ են, հենց նույն լեքսիկոնով հիմա նորից ձեզ հիշացնեմ, դուք ինձ ասեցիք, էլի նույն ձեր չինովնիկներին ասեցիք, որ 10 օրվա մեջ այս անկախատեսելի անձրևները վերջանալուն պես կլցվեն, պարոն Ավինյան, խայտարակ վիճակա մեծացել են այդ խրամատները։ Շատ լավ։ Պարոն Նեյք ավելացնեմ։ Այն աշխատակցի մասին ում խոսում է, իհարկե գիտեմ, երկար տարիներ աշխատել է,
Այո, պրոբլեմա այդ աշխատակցին ազատելը, որովհետև մենք խնդիր ունենք նաև ազատելու։ Այն վստահություն, այն վատ աշխատանքը, այն պայքարը, որ մղվում է նաև մեր դեմ, իրականում կա։ Ու արդեն հասկանում եմ, թե ովքեր են նաև աջակցում իրանց, դե խնդիր ունենք։ Աշխատակից, ով շատ վատ է աշխատում, ու այն հորդորին, որ այստեղ դու սխալվել ես, այստեղ դու սխալվել ես, ասում է դիմեք դատախազություն, դիմեք օրենքով, արեք, ասում եմ, իհարկե, օրենքով նկատողությունները կստանաս ու նաև ստացել է մի քանի նկատողություն, հիմնավորվել է, որ իր տարածքում այն մարդուն ում ձերբակալել են, իր բացթողման արդյունքն է եղել։ Ինձ թվում է, որ դուք լինեիք թաղապետը, արդեն հենց այդ բանին ազատած կլինեիք, բայց հաշվի առնելով, որ մենք օրենքով ենք գործում, պետք է նկատողությունները ստանայիր ու դուրս գա։ Չգիտեմ, եթե մեթոդ լիներ հենց այդ պահին ազատելու, վստահ եմ կազատեի, ուղղակի հետևանք չթողեր։ Գիտեք, քանի աշխատակից կան նմանատիպ կամ քանիսն են եղել, ում ազատել ենք։ Այն հույսով, որ գիտենք, որ ազատում ենք մարդուն, որ չի գնալու դատարան ու վիճարկի ասել, վայ միանգամից ազատեցին, իհարկե նորմալ է դե ազատել ենք, բայց եթե մարդուն գիտենք, որ ազատենք ու ասելու է դատարանում գնալու են վիճարկեմ, այ սրա համար պետք է ինձ ապացուցեին եւ այլն, դե պարզ է, կարող է չապացուցվեր, բայց ինքն էլ է խոստովանում դա, ամենավատը այն է, մեր դեմը նստած ասում է, հա սխալ եմ արել, կներեք, բայց դիմեք դատախազությունը թող որոշի։ Ու ինքը այդ ժամանակ ատված ուզում է աշխատավարձ ստանա։ Մենք էլ ասում ենք խնդիր չկա։ Դրա համար օրենքով սահմանված կարգով կաշխատենք ձեր հետ եւ վերջ։ Ու այդ աշխատակից այսպես թե այնպես իմ կարծիքով պետք է ազատվի, որովհետեւ իր բացթողման արդյունքում է այդ ամենը տեղի ունեցել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Արշակ Սարգսյան։ Խնդրեմ, որ հարցը նախորդ տարի փոխհատուցումներ չեն իրականացվել, առհասարակ։ Պարոն Մկրտչյան, ներքին գավիթում մենք նախորդ տարի փոխհատուցում չենք իրականացրել։ Ճիշտն ասած, եթե ասում է չեն արվել, ուրեմն չեն արվել, ես չեմ կարծում էլի, որ Ստեփանյանը ասացի, բայց կբան կանենք, կնայեմ, ես անպայման կնայեմ այդ տարածքը, եթե խնդիր կա։ Տարածքը նայեք երկու շաբթի զեկուցեք։ Շատ բարի, կասեմ։ Այսինքն ամբողջ քաղաքում արել ենք, հենց ներքին շենգավիթում չենք արել։ Լավ կնայեմ, ամեն դեպքում միգուցե փոսեր կան, որոնք որ դեռ մնացել են։